Հարգելիներս, ես կներկայացնեմ ժողովթավարությունը ապրտության 5 մարտակերո. Տրի աշակերտներ, դուք հաճախում եք դպրոց, զանազան խմբակներում եք ընդգրկված։ Դպրոցում ցորցում են կանոններ, ներքին կանոնակարգ, որոնք բոլոր աշակերտների ուսուցիչների համար պարտադիր են։ Դուք իրավունք ունեք դասի ժամանակ հարց տալ սուցիչին մասնակցել դասի ընթացքում քննարկումներին հիվանդության դեպքում իհարկե նաև չհաճախել դասի սակայն դասի ժամանակ չեք կարող նախաճաշել կամ հերախոսով խոսել ընկերոջ հետ որքան էլ մեծ է ձեր ցանկությունը թույլ մի՛ ի՞նչ կա այս ամենի մեջ խառցացեք նախաճաշում եք ուզում եք ընկերոջ հետ քննարկել որևէ բան զանգում եք սակայն դասի ժամանակ դա ի՞նչ կարելի քանի որ այդ պիսով կխանգարեք մյուսներին са միայն դեպրոցի շրջանակում օրինակի իսկ հիմա պատկերացրեք որ նման կանոններ գործում են նայվ ամբողջ պետության և քաղաքացիների համար քան կանոններ որոնք պարտադիր են բոլոր քաղաքացիների համար եւ այդ կարեւոր կանոնը կոչվում է սահմանադրություն կարմիր լուսիտակ օրինակ մեքենաները կանգնում են հասարակական տրանսպորտում չի կարելի ցխել բոլոր երեխաները պետք է պարտադիր կրթություն ստանան Եթե քաղաքացին հաշվանդամություն ունի, պետությունը ապարտավոր է հոգ տանել նրա մասին, որը զի նա չմնա միայնակ ու մի կուսասված իր հոգսերով։ Եվ այն եւ այլն։ Սահմանադրության մեջ ընդունումի հանրակրեյով, այսինքն Հայաստանի հարաբեության ճափահաս քաղաքացիները գնում են ընտրական տեղամասեր եւ այո կամ ոչ են ասում սահմանադության նախագծին։ Այս ինչ որ նկարագրեցի, կոչվում է ժողովրդավարություն, եւ ժողովրդի հասարակական կարծիքը Կարևոր է պետության համար։ Ժողովրդավարության բառը ունի հունական ցակումունի եւ բաղկացած է երկու արմատներից՝ դեմոս, որը նշանակում է ժողովուրդ, եւ կրատոս՝ կանոն բառից։ Ինքեր ժողովրդավարություն նշանակում է ժողովրդի կառավարում։ Այս բառով բնութագրվում է պետության այնպիսի կառավարման ձևը, երբ մարդիկ իրավունք ունեն քննարկել և, եւ ընդունել օրենքները նոմամ քառավարման ձևը կոչվում է անմիջական կամ ուղիղ ժողովրդավարություն, եւ որտես այդպիսի ժողովրդավարություն գործում էր հին ատենքում կամ ներկայիս շվեյցարիայում։ Կա ժողովրդավարության մյուս տարբերակը, երբ օրենքները ընդունվում են մարդկանց կողմից ընտրված պաշտոնյաները, պատգամավորները։ Սա կոչվում է ներկայացական ժողովրդավարություն։ Օրինակ, ժողովրդավարության այսպիսի ձևը ներկայումս գործում հայաստանում։ Վերադառնանք դեպրոցին։ Դպրոցի ղեկավարումի տնորինը նրան օգնում է սմասվարը։ Սակայն դպրոցին վերաբերող հարցերը, որոշումները կարող են ավելի արժանահյատ լինել, եթե այդ որոշումների ընդունման ժամանակ լսում եւ հաշվում աշակերտների, ուսուցիչների, ծնողների տեսակետները։ Պատկերացրեք, եթե տնորինն ասի, ես եմ տնորինն ու ամենばん իմ միասնյակ որոշումով պետք է լինի։ Դա արդեն ժողովրդավարական մոդել չէ։ Այդպես է նաև պետական համակարգում։ Ժողովրդավարությունը էականորեն տարբերվում է կառավարման այլ ձևերից, եւ կամ իշխանությունը գտնում է մեկ անձի ձեռքերում, ինչպես օրինակ կայսեր, սուլտանի, շահի, ցարի, թագավորի, որոնք միազնային ընդունում օրենքները։ Այսքանից հետո դուք ո՞ր պետության մեջ կցանկանայիք ապրել՝ ժողովրդավարական թե ավտորիտար։ Մտածեք այդ մասին։ Ես քո փողանին արդեն մտածել եմ։ Պետք է դպրոցն ավարտելուց հետո իրավաբան դառնաս։ Այն երեխայի հետ մի խավա, նա առողջական խնդիրներ ունի։ Նման արտահայտությունն է այս տարիքում երևի հաճախ եկ լսել, այդպես չէ։ Իսկ պատկի ասեք, եթե դուք հանդիստ ու դիմացինի հանդեպ հարգանքով պատասխանում եք, ես ցանկանում եմ ուսուցիչ կամ աղծագործ կամ զինվորական կամ բժիշկ դառնալ։ Խնդրում եմ իմ կարծիքը հաշվի առնել։ Կամ այն երեխան հաշվանդամություն ունի, այո։ Իսرائیդ, սակայն միևնույնն է հետarchive-ը խաղալ։ Այդպես դուք արտահայտում եք ձեր կարծիքը դիմացինից ակնկալելով հարգանք նաև ձեր կարծիքի հանդեպ։ Ժողովրդավարությունը առանց կարծիքի արտահայտման ազատության, առանց ազատ հավակվելու իրավունքի, ինչպես տարբեր խմբակներում է հավակում, առանց համոզմունքների ազատության, երբ որ դուք ձեր կարծիքները ներկայացնում եք, չի կարող լինել։ Եթե կա վախ, որ ձեր արտահայտած կարծից հետո կարող եք պատժվել հետեւաբար լռում եք այս ձեկում չի կարող լինել ժողովրդավարություն եւ ինքնաբես վախեցած ճնշված խոշտանգված մարտը իր հայացքների համար հետապնդվող մարտը չի կարող ազատ օրեն մասնակցել քննարկումներին վերցնել լայվ պատասխանատվություն իր խնդիրները լուծելու համար եթե այս հարցը դիտարկենք արդեն պետության մակարդակով նման դեպքերում վախեցած ինչովս քաղաքացիներն էլ չեն կարող ազատորեն մասնակցել, օրինակ, ընտրություններին, հանրակվերներին։ Ժողովրդավարության կարևոր բնութագրերից է այն, որ իշխանությունները ոչմեն ընտրվում են մարդկանց կողմից, այլ նաև իշխանությունները փոխում են նորից ընտրությունների միջոցով։ Երբ մարդիկ գտնում են, որ նախկինում իրենց կողմից ընտրված ներկայացուցիչներ այնքան էլ հետևողական չեն, başpanel marskans irauknernu azatutyunere hashvetu chen yeghel irens entrorgneri kharakhacneri arach ayspisor zhogorthavarutyan karevor hadkanishne iskhanutsyan phophoxhelyutyun e entrutsneri michotsov vorev iskhanutsyun chi qarogh iskhasbanet trvatsnel vorevi mekin kan khmbin kan phokhansvel jarrangabar naraserundnerin Դուք արդեն այն տարիքում եք, երբ ձգտում եք առավելապես ազատության, ձեր հնարավորությունները ամբողջությամբ իրացնելուն, սովորելուն։ Շատերն այլևս զորակոչային տարիքում են։ Արդեն նաև ի հայտ եկուն եք, եք մասնակցել ընտրություններին, հանրակրեյներին։ Ձեզ համար կարևոր է ի՞նչ միջավայրում զարգացման ո՞ր ճանապարհն ընտրած պետությունը եք ապրում, որտեղ դասելու եք ձեր հետագա ակադեմիա։ Եվ կյանքի բոլոր շճա փուլերում առաջնային է քաղաքացիական մտոչումը քաղաքացիների մասնավորապես հենց կոնկրետ Ձեր հանդեպ։ Բայց այս դեպքում կարևոր է Ձեր ընտրությունը, որքանով ազատ ու արդար են ընտրությունները։ Դիցուկ ազգային ժողովի ընտրությունները։ Ինչպես արդեն նշեցինք, ժողովրդավարության հիմքում իշխանությունների ձևավորումն է ընտրությունների միջոցով։ Նույն այդ իշխանությունների փոխել ընտրությունների միջոցով։ Ընտրությունացուցիչները որոշում են ցաների մեծամասնությամբ։ Սա ժողովթավարության կանոն է։ Բայց դա բավարար է ժողովթավարական ընտրությունների համար։ Եթե լەسելի է մեծամասնության կարծիքը, իսկ ի՞նչ է լինում փոկրամասնության հետ, օրինակ՝ նույն ազգային ժողովում։ Ինչպես ցույց է տվել մարդկության փորձը, ցանկացած մեծամասնություն ունենալով օրենքների ընդունման մեջ բացարձակ որոշիչ դեր վեր է ածվում բռնապետության։ Եդնելով այս անխուսափելի օրինաչափությունից, պատմության փորձով է ամրա բնդված եւ հաստատված, որ ժողովրդավարությունը չի կարող երաշխավորաս լինել կամ գույություն ունենալ մարդկանց ծայրերի մեծամասությամբ ընտրվածների բացարձակ իշխանության դեպքում։ Այլ պետք է մտածել այնպիսի կառխավորունների մասին, որտեși մեծամասնության իշխանությունը լինի սահմանափակ։ Ի վերջո կարևոր է, է Հայաստանի քաղաքացիների համար ժողովրդավարական պետություն ունենալը։ Ինչ ճանապարհներ կան հավասարակշռելու մեծամասնության իշխանությունը։ Մեծամասնության բացառակ իշխանության սահմանափակում տարբեր գործիքներից նշենք մի քանիսը։ Դրանով գնահատենք իրապես ժողովրդավարական վիճակը Հայաստանում։ Օրինակ՝ դերական ինքնակառավարումը, երբ համանգային նշանակության խնդիրների լուծման գործում գործադիր կենտրոնական իշխանությունը կառավարությունը անմիջականորեն չի կարող միջամտել համայնքի գործերին։ Սա կոչվում է կառավարման ապակենտրոնացում։ Այսինքն մարտիք, որոնք ապրում են, որոն են համայնքերում, իրենք են որոշում թե որոնք են համայնքի մակարդակում իրենց միջավայրի առանձնային խնդիրները՝ փողոցների զբոսայգիների, կանաչ տարածքների բարեկարգումը, աղբահավաքումը։ Իհարկե կառավարությունը Ասգան Ժողովը սահմանում է նման որոշումների կայացման համար ընդհանուր կանոններ, օրենքներ, կառավարական որոշումներ, որոնց հիմնարար պետք է յուրաքանչյուր համայնքի տեղական ինքնակառավարման մարմինները, ավաքանին եւ համայնքապետը ընդունեն որոշումներ։ Սակայն թե կոնկրետ ո՞ր քննիերն երաշխնային եւ ինչքան միջոցներ պետք է հատկացվեն այդ քննի լուսման համար, միմյան ամեն մի համայնքի ինքնակառավարման մարմիններն են որոշում։ Ինչու է կարևոր տեղական ինքնակառավարումը Որովհետև եթե մակարդակում նակի, ժողում, որ կուսակյուն, կարական կուսակյուն, կարական կուսակյուն, ազգային մակարդակում օինակ է համար ազգային ժողովում որևէ քաղաքական կուսակցություն կամ կուսակցության դաշինք ստացել է ցայների մեծամասնությունը, ապա առանձին համայնքերում ազգային ժողովում փոքրամասնություն հանդիսացող քաղաքական կուսակցները կարող են ունենալ մեծամասնություն օինակ ավականium Այսինքն տեղական ինքնակառավարումը ապահովում է քաղաքական բազմակուսակցության սկզբունքը եւ կանխվում է հախտողներին ամեն ինչ պարտվողներին ոչինչ այս կզգնքի իրականացումը որ է իհարկե բռնապետական կառավարման ծզգնքն է։ Լյուս կարևոր մեխանիզմը դատական իշխանության ինքնակառավարման եւ անկախության ծզգնքի երաշխավորումն ու ապահովումն է։ Քաղաքական մեծամասնությունը չպետք է ունակի մասնակցություն կամ անմիջական ազդեցություն ունենալ դատական իշխանության ձևավորման մեջ։ Դատական իշխանությունն է այն միակ մարմինը, որտեղ քաղաքացին կարող է դիմել Եթե գործադրի իշխանությունը կամ նրա որևէ մարմին խախտում են նրա իրավունքները կամ ընդունում են այնպիսի օրենքներ կամ որոշումներ, որոնք պաշտպանում են հենց մեծամասնության շահերը։ Կարելի անգամ ընդել, որ ժողովրդավարությունը սկսվում է հենց ազատ եւ արդար ընտրություններով բայց ինտրուցիոնները չեն հանդիսանում, չեն ներկայացում ժողովրդավարության ողջ բովանդակությունը։ Եվ ինտրուցիոններով չի ապարտվում ժողովրդավարությունը։ Ժողովրդավարության լյուս կարևոր հատկանիշը մեծամասնության հաշվետուի եւ թափանցիկ կառավարումն է։ Ժողովրդավարական պետք է լինի մեծամասնության վարկագիծը, որոշումների կայացման գործընթացը, որից ցանկացած ողջ դեպքում որպես վերջին միջոցի չպետք է մնա մեայն հաջորդ ընտրություններում նոր մեծամասնության ընտրելը, որին անգամ հնարավոր է չհաջողվի հասնել։ Վերը նկարագրված որոշ մեխանիզմներ ունեն հենց նման հաշվետվի և թափանցիկ գործելակերպի վարկագից ապահովելու իրական դարձնելու նշանակությունը։ Ներկայումս ժողովրդավարության հասկացության հետ կապված արդյական է դարձել ժողովրդավարություն եւ անվտանգություն հասկացությունների շուրջ թեման Արցախ ժողովրդավարությունը ապահովում է ամտանգությունը Արցախ բռնապետական կառավարումը ավելի արդյունավետ չէ պետության եւ նրա քաղաքացիների թվալ ձեքում ավելի շուտ հպատակների ամտանգության ապահովման համար Իրանանում ինքնին բռնապետական կառավարման ժամանակ երբ որոշողը 1 անձ է կամ անձանց խումբը олиգարխյան և որոշուններ ընդունում են ըստ այդ անզիկամ անզանց նեղ խմբի շահերի տեսանկյունից չեն կարող երաշխավորել մեծամասնություն կազմող մարդկանց թե իրաւունքները, թե ազատությունները, եւ հենց բռնապետությունն է հանդիսանում այս իմաստով մարդկանց անվտանգության թիվ 1 սпарնալիքը։ Դու անվտանգ չես կամայական ազատազրկումից, անվտանգ չես կամայական ու ձեր ունեսրկումից, չունես անվտանգ ապրելու որևէ երաշխիք։ Եվ այս առումով արհեստականորեն են տարանջատում ներքին անվտանգությունը արտաքին անվտանգության մարտահրավերներից, սպառնալիքներից։ Լավ, ենթադրենք կառավարումը բռնապետական ռեժիմի կողմից անվտանգ չէ իր քաղաքացիների համար։ Բայց ունակ է ապահովել անվտանգությունը արտաքին սպառնալիքներից։ Իրականում արտաքին սպառնալիքներին դեմագրավելու աննաշերտությունը կամ հնարավորությունը ոչ թե մեկ օրվա կամ ավսա ամսվա հന്ത്രി լուսումի ընդհանրում այլ հենց ժողովրդավարական կառավարման արդյունքում ձևավորվող արchnավիտ պաշտպանության միջոցների կարող ինստիտուտների ձևավորում է ընդհանրում ժողովրդավարական պետության անվտանգության ձևավորումը իր մեջ ներառում է նաև արchnավիտ միջազգային համագործակցություն բռնապետությունն ինքնին անվտանգության սպառնալիք է ոչ միայն իր այլև հարևան պետությունների ու նրա քաղաքացիների նկատմամբ Ժողովրդավարական ազատություններն են երաշխիքը հասարակության եւ մարդկանց զարգացման